Բարև ձեզ հարգելի հետևորդներ, CVKM-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք իրավաբանական գիտությունների թեկնածու պարոն Արտաշես Խալաթյանին։ Պարոն Խալաթյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու եւ տաղավար գալու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Խալաթյան, երեք հանրապետության վարչապետը Facebook-յան իր էջում հրապարակեց եկեղեցու նորոգման ճանապարհային քարտեզ, որը պետք է ընդունվի այդպիսի իրավասություն ունեցող եկեղեցական մարմինը եւ պետք է կյանքի կոչվի Գարեգին Բ-ի հեռացումից հետո։ Առաջարկը մի քանի դրույթ է ներառում, մասնավորապես եկեղեցու ֆինանսական թափանցիկություն, հոգևորականների բարևարկության կանոններ, եկեղեցու ապաքաղաքական լինելու անհրաժեշտություն, հոգևոր ծառայողների սոցիալական երաշխիքներ եւ այլն։ Շատերն առարկում են, թե աշխարհիկ իշխանության կառավարության ղեկավարը իրավասու չէ եկեղեցուն նոր կանոնադրություն թելադրել, եւ այս առաջարկը լիազորությունների վերազամսում է կոպիտ միջամտություն եկեղեցու ներքին իրավակարգին։ Որպես իրավաբան խնդրում եմ ձեր դիտարկումները այս առաջարկի առնչությամբ։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցին սահմանադրական ինստիտուտ է եւ բնականաբար մնացյալ կրոնական կազմակերպությունների համեմատությամբ ինքը իհարկե ունի առանձնաշնորհում եւ դա միանշանակ ճիշտ է եւ մենք միակը չենք, որ մեր ազգային եկեղեցուն նման սահմանադրական կարգավիճակով են կոչտում նույն ուրեմն արկա է Հունաստանի պարագայում, հա, կաթոլիկ եկեղեցին ընդհանրապես լաթերանյան համաձայնագրերով իր հարաբերությունները Իտալիայի հետ կարգավորել է եւ փաստացի իտալական պետական այդ ինստիտուցիայի շրջանակներում լինելով հանդերձ ինքը ըստ էության անկախ քաղաք պետություն է, հա, պետականակերպ կազմավորում է եւ ըստ էության դա ցույց է տալիս եւ դա այսպես հարգանքի տուրք է նաեւ այն ազգային եկեղեցիներին, որոնք ունեցել են կարևորագույն նշանակություն տվյալ ազգի կամ անգամ տվյալ քաղաքակրթության համար, ինչպիսին օրինակ կաթոլիկ եկեղեցին է Արևմտյան Եվրոպայի ուրեմն արևմտաեվրոպական քաղաքակրթության համար։ Հիմա այդ համատեքստում իհարկե ունենալով առանձնաշնորհյալ կարգավիճակ բոլոր պարագաներում եկեղեցին չի կարող գերակա լինել պետության հանդեպ, պետության նկատմամբ։ Ինչու, որովհետև բոլոր դեպքերում թե պետության, թե եկեղեցու սոցիալական հիմքը նույնն է, դա ինքնորոշված ժողովուրդն է, որը իր սահմանադիր կամքով հիմնադրում է պետություն, որի շրջանակներում նաև իր հոգևոր անկախությունը ապահովելու եւ ընդգծելու համար ժողովուրդը նաև ստեղծում է եկեղեցական կառույց եւ բնականաբար այսպես ասենք իր սուվերեն կամքով նաև փաստի ուժով, ինչպես ասում են ipso facto, դառնում է այդ եկեղեցու հավատացյալ հոտ, այսինքն ամեն ինչի հիմքում ինքնորոշված քաղաքականապես տվյալ պարագայում, այսինքն ինքնորոշում մենք հասկանում ենք քաղաքական առումով ժողովուրդն է, հետևաբար նաև ժողովուրդն է որպես սահմանադիր պատվիրակում պետական ինստիտուտներին ձևավորել իրավակարգ, այսինքն այն նորմատիվ կանոնները, որոնց շրջանակներում մարդիկ ապրում են եւ մարդիկ կենսագործում են եւ այդ համատեքստում բնականաբար տվյալ հասարակության իրավակարգից դուրս չի կարող լինել որևէ կառույց։ Ընդ որում այստեղ մենք չպետք է շփոթենք եկեղեցին եւ կրոնը, հա, այսինքն կրոնը դա հոգևոր մարդու հոգևոր ոլորտին վերաբերող ուրեմն երևույթ է, ֆենոմեն է, որը որ արդեն մարդու վերաբերմունքն է, ուրեմն աշխարհաճանաչողությունն է, մարդու վերաբերմունքն է իրեն շրջապատող աշխարհին, դրա ստեղծմանը, ըստ էության այն ինչ որ կրոն վերաբերում է կրոնին, հա, եւ այդ համատեքստում եկեղեցին ապահովում է մարդու, այսպես ասենք, կրոնական գիտակցության զարգացումը, մարդու, այսպես ասենք, մարդ Աստված հարաբերությունների, այսպես ասենք, որոշակի հոգևոր կանոնական հիմքերի ստեղծումն է ապահովում, բայց եկեղեցին որպես կառույց բոլոր դեպքերում գործում է տվյալ պետության շրջանակներում, տվյալ ժողովրդի սահմանադիր կամքով հաստատված իրավակարգի շրջանակներում։ Հետևաբար ասել, որ պետությունը միջամուխ է լինում եկեղեցու ներքին գործերին, այստեղ պետք է նաև բացահայտել ինչ ասել է եկեղեցու ներքին գործերը, ընդ որում այստեղ նաև խնդիրը որոշակիորեն կարգավորված է եւ սահմանադրությամբ, որը պետության
որի շրջանակներում պետությունը ճանաչում է հայ առաքելական Սուրբ եկեղեցին որպես ազգային եկեղեցի եւ նրա բացառիկ դերը հայ ժողովրդի պատմական, մշակութային, հոգեվոր կյանքում, բայց եւ միաժամանակ ուրեմն գոյություն ունեն հստակ օրենքներ, մեկը դա խղճի ազատության եւ կրոնական կազմակերպությունների մասին օրենքն է, մյուսը Հայաստանի Հանրապետության եւ հայ առաքելական Սուրբ եկեղեցու հարաբերությունների մասին օրենքն է, որոնք հստակ սահմանում են, թե որոնք են այն ոլորտները, որտեղ եկեղեցին գործում է անկախ եւ ինքնուրույն, դա որոշակիորեն կրթական ոլորտն է, կապված հայ եկեղեցու պատմության դասավանդման, ուսուցիչների ընտրության, վերապատրաստման, եկեղեցական հուշարձանների պահպանության, նաեւ որոշակի ֆինանսական նաեւ առանձնաշնորհումների խոսքը վերաբերում է ուրեմն չհարկելուն հոգևոր ծառայությանը վերաբերող գործունեությունը, սկսած հոգևոր գրականության հրապարակումից վերջացրած նաև հոգևոր պարագաների վաճառքով, ծիսական տվյալ պարագայում մոմերի եւ այլն, նաև որ եկեղեցին ունենում է իր ներկայացուցիչը ուրեմն հիվանդանոցներում, ծերանոցներում, զինված ուժերում եւ այլն եւ այլն, սա ես հակիրճ եմ փորձում ներկայացնել, հա, եւ ըստ էության այս համատեքստում է ուրվագծում եկեղեցու անկախությունը, նաեւ իր ներկազմակերպական ընթացիկ հարցերի Պարագայում բնականաբար կաթողիկոսի ընտրություն կլինի, եպիսկոպոսների ձեռնադրություն կլինի կամ վարդապետների եւ այլն եկեղեցիների օծում, բայց եւ միաժամանակ բնական է դա չի նշանակում ամենևին, որ եկեղեցու ներքին որևէ հիմնարար խնդիր, այն էլ հաշվի առնելով, որ սա սահմանադրական ինստիտուտ է, չի կարող առնվազն պետության հոգացության առարկա լինել։ Վարչապետի խոսքը ըստ էության պետության հոգացության դրսևորում էր, ամենևին այդտեղ որևէ խոսք չկա առ այն, որ ինչ որ վարչական լծակներ են կիրառվելու, հա, ի վերջո վարչապետի տեսլականին տեսականորեն կարող է հակադրվել կամ որոշակի այլ մտայնություն, մտորում պարունակել, ասենք, նորընտիր կաթողիկոսի կամ ապագա, ասենք, կաթողիկոսական տեղապահի տեսլականը, որը կարող է օրինակ պետության հետ կոմունիկացնել իր տեսլականը, որպես նաև եկեղեցու ներքին ինքնավարության դրսևորում, բայց կա հետաքրքիր մի խոսույթ մեզանում զարգացող, որ կարծում եմ բավականին վտանգավոր է, որ եկեղեցուն փորձում են, այսպես ասենք, պատնեշել պետությունից, ցանկապատ են կառուցում պետության եւ եկեղեցու միջև, փորձելով ցույց տալ, որ եկեղեցու իրավասությանը վերաբերող բոլոր հարցերը պետք է լուծվեն, այսպես ասենք, ինչ որ մութանկյուններում, հա, հասարակական որևէ վերահսկողությունից, հանրային որևէ վերահսկողությունից կամ նվազագույն հաշվետվողականությունից դուրս, որը իհարկե շատ վտանգավոր է, որովհետև եկեղեցին չի կարող ունենալ, այսպես ասենք, եկեղեցին անկախ է, բայց եկեղեցին չի կարող ունենալ ինքնիշխանություն։ Փաստացի եկեղեցու որոշակի հարցերում անկախ լինելու սահմանադրական այսպես առանձնաշնորհումը փոխակերպվում է եկեղեցու ինքնիշխանության պահանջով։ Իսկ դա շատ վտանգավոր է, որտեղ ինքնիշխան կարող է լինել միայն պետությունը։ Եկեղեցին չի կարող դուրս լինել իրավակարգից։ Հակառակ պարագայում մենք ուրեմն խոսում ենք եկեղեցու, այսպես ասենք, նոր մտքովս անցավ այդ եզրույթը վատիկանացման ինչ-որ հավակնությունների մասին, հա, այսինքն եկեղեցին ուզում է ունենալ ինքնիշխանության տարրեր, որը պատմականորեն եկեղեցին ունեցել է Հայաստանի պետականության բացակայության պարագայում։ Դրա համար նաև տեսության մեջ, երբ Հայաստանը չի ունեցել աշխարհիկ պետություն, ասում են եկեղեցապետականության ժամանակաշրջան, այսինքն մի ժամանակաշրջան, երբ եկեղեցին նաև որոշակի քաղաքական ֆունկցիաներ է իրականացրել, բայց ի տարբերություն Վատիկանի, որը եղել է լիարժեք ինքնիշխան միավոր եւ ըստ էության արևմտաեվրոպական միապետությունների քաղաքական գերիշխանն է եղել, բայց որի այդ իրավիճակը կոտրելու նպատակով նաև բողոքականությունը ռեֆորմացիան ի հայտ եկավ եւ ի վերջո բազմաթիվ պետություններ կամ մի շարք պետություններ ընդհանրապես հիմնադրեցին
քրիստոնեական դենոմինացիայի մի շատ մեծ եւ ազդեցիկ ուղղություն բողոքականությունը, հա, դրա նպատակն էր հենց եկեղեցու քաղաքական հավակնությունների զսպումը եւ սահմանափակումը։ Հիմա Հայաստանի պարագայում այլ էր։ Եկեղեցին փոխարինում էր պետությանը, պետության բացակայության պայմաններում, այսինքն պետության կողմից եկեղեցին իր գերիշխանը չի ճանաչվել, ինչպես ժամանակին Արևմտյան Եվրոպայում։ Հետևաբար այստեղ կա նաև որոշակի շփոթ եւ եկեղեցու հետագծի ճուրընկալում, հա, մեզանում եկեղեցին փոխարինել է պետությանը պետության բացակայության պայմաններում, բայց պետության գոյության պայմաններում եկեղեցին պետությունից գերակա կամ նույնիսկ պետությանը համահավասար չի եղել։ Եկեղեցին լավագույն պարագայում եղել է այն բազմաթիվ ֆեոդալներից մեկը, ավատատերերից մեկը, որը ունեցել է, այո, նաև ֆեոդալական հասարակարգի տրամաբանությունից բխող, ասենք, ինքնուրույնություն իր ֆեոդների, այսինքն ֆեոդալական տիրույթների շրջանակում, այո, ունեցել է որոշակի ֆեոդալական հասարակարգից բխող նաև գործառույթներ, օրինակ բարձր դատականացյանն է հանդիսացել, բայց դա չի վերաբերել կոնկրետ եկեղեցու առանձնաշնորհմանը քաղաքական, այլ պարզապես ֆեոդալական հասարակարգում որոշակի պետական գործառույթներ ուղղակի բաշխվում էին ֆեոդալների միջև։ Այսինքն էլի մենք տեսնում ենք եկեղեցու պատմական հետագծի ճուրընկալում։ Եկեղեցին չի կարող հավակնել Հայաստանում ինքնիշխանության, անկախության իհարկե, բայց չի կարող հավակնել ինքնիշխանության։ Այնինչ այսօր ակնկալվում է մեր քաղաքական իշխանությունից, դա եկեղեցու ուրեմն, այսպես ասենք, որպես հավասար ինքնիշխանի ընդունումն է, դա են ակնկալում։ Բայց մի հետաքրքիր բան եմ ցանկանում ասել, որ այն շրջանակները, որոնք այսօր տարփողում են դա, իրենց կառավարման ժամանակ իրենք եկեղեցուն միարժեքորեն ենթարկեցրել են իրենց քաղաքական, տնտեսական եւ գծին եւ նաեւ իրենց միջանձնային հարաբերություններում փաստացի եկեղեցին փորձեն արել օգտագործել նաեւ բարձրաստիճան եկեղեցականներին կաթողիկոսի հեղինակությունը փորձել են ծառայեցնել իրենց ազնական շահերին, այսինքն այնպես չէ որ Հայաստանում օրինակ մենք ունեցել ենք ինքնիշխանության հավակնող եկեղեցի հակառակ պարագայում օրինակ 2008 թվականին երբ Հայաստանում փաստորեն ժողովրդի սպանդ էր տեղի ունենում ցուցարարների եկեղեցին այսպես իր հուշկու ասենք խոսքը կասեր այլ ոչ թե ամեն ինչ կմատներ լռության հա կամ օրինակ եկեղեցականները չէին մասնակցի նրանք հանրապետական կուսակցության ասենք ծրագրի չգիտեմ օծմանը, օրհնմանը եւ այլն, այսինքն տեղի էր ունենում իրականում պետության եւ եկեղեցու սերտաճում, տվյալ քաղաքական ուժի գերիշխանության ընդունմամբ, այսինքն ընդհանրապես մենք կարող ենք խոսել եկեղեցու պետության բոլոր հանրային ինստիտուտների կուսակցականացման եւ կլանման մասին, այսինքն խոսք կարող է լինել նման երևույթի մասին եւ երբևէ գոնե հետանկախ պետության Հայաստանի պատմության մեջ երրորդ հանրապետության նման բան տեղի ունենար կամ նման պրակտիկա լիներ եւ հիմա ասենք խոսք գնար բանի մասին որ այս իշխանությունը փորձում է այդ իր պրակտիկան փոխել բայց սա ավելի շատ ինչի մասին է խոսում որ քանի որ եկեղեցին այսօր որոշակի շրջանակներ գտնվում են քաղաքական որոշակի ինդիմադիր հատվածի հետ աֆիլիացիայի հարաբերություններում ուղղակի փորձ է արվում այդ գործիքը հոգևոր գործիքը բերել իրենց դաշտ եւ լեգալացնել դա իսկ դա ինչպես կարող է լինել դա կարող է լինել միայն եթե դու պահանջում ես եկեղեցու լիարժեք ինքնիշխանություն պետությունից հետո այդ եկեղեցին իր արդեն ինքնիշխան լիազորությունները ծառայեցնում է ինչ որ քաղաքական շրջանակների շահերին այսինքն սա է ընկած հիմքում իսկ վարչապետի խոսքը կրկնեմ ընդհանրապես առաջարկ է որը բնականաբար նորմալ պետություններում եկեղեցին եւ պետական կառույցները գտնվում են մշտական երկխոսության մեջ, որովհետեւ բոլոր դեպքերում խոսքը վերաբերում է երկու ժողովրդի հասարակության անվտանգության երկու հիմնական հենասյուների մասին, հա, քաղաքական եւ հոգեվոր դրանց իրարից տարանջատելը, իրար դեմ հանելը, բևեռացնելը եւ որևէ խոսույթ բացառելը ընդհանրապես պետության
պետական մեխանիզմի կազմաքանդման ուղիղ ճանապարհ է։ Դրա համար դա այստեղ ընդամենը մենք գործ ունենք որոշակի քաղաքական շրջանակների, ինդիմադիր քաղաքական շրջանակների անձնական հավակնությունների համար նոր ճանապարհ բացելու մղման հետ։ Թեման շատ ընդգրկուն է, պարոն Խալաթյան, եկեղեցուն վերաբերող եւս մեկ հարց, գիտեք, որ արդեն ամիսներ է ինչ ձգվում է եկեղեցու շուրջ ճգնաժամը, գիտեք, որ այլևս մոնոլիթ չի հոգևորականությունը, եպիսկոպոսների շրջանում ընդվզում կա ընդդեմ ամենայն հայոց կաթողիկոսի, ըստ ձեզ, պարոն Խալաթյան, այս ճգնաժամը ինչ հանգուցալուծում կունենա, արդյոք Գարեգին Բ-ն ինքնակամ կհեռանա եւ եթե կարելի է ժամկետների մասին ինչ կանխատեսում ունեք։ Այստեղ գիտեք, այստեղ խնդիրը պետք է եկեղեցու հենց այսպես բարձրաստիճան հոգևորականության տիրույթում դիտարկել, աշխարհիկ իշխանությունը այստեղ ունի եւ իրականացնում է քաղաքական օրակարգի ձևակերպման գործառույթ, որ եկեղեցին Հայաստանում տեսեք, քաղաքականությունը մի քանի ըմբռնման այսպես մակարդակ ունի, մեկը դա policy-ն է, ինչպես անգլոսաքսոնական խոսույթում է օգտագործում, այսինքն ցանկացած հանրային հարց ինքը իրականում քաղաքական է, եւ հանրային քաղաքականության ձևակերպումը այդ թվում եկեղեցու գործառույթն է, որպես հասարակության սահմանադրական կառույցներից մեկը հասարակության կողմից ստեղծված, ժողովրդի կողմից ստեղծված, եւ այդտեղ մենք այո ունենք խնդիր, որ եկեղեցին հանրային շահի սպասարկման, հոգևոր սպասարկման փոխարեն հաճախ իրականացնում է որոշակի կուսակցական շահերի ոչ հոգևոր սպասարկում եւ քաղաքական իշխանությունը ձևակերպում է օրակարգ, որ այդ հարցը պետք է լուծվի իշա ժողովրդի եւ ի կատարում են Հայաստանի Հանրապետության սահմանադրության։ Հիմա այդ համատեքստում բնական է, որ եկեղեցու բարեփոխումները որպես քաղաքական օրակարգ հռչակելը պետական իշխանության լեգիտիմ իրավունքն է։ Դրա գործիքակազմը գտնվում է ամբողջովին եկեղեցու սպասավորների նաև ազնական խղճի, նաև հավատամքի, նաև հոգևոր գիտակցության մակարդակում։ Ինչ կարող է անել իշխանությունը գեներացնել որոշակի հանրային տրամադրություններ եւ ձևակերպել հանրային օրակարգ։ Ինչ կլինի եկեղեցում, այստեղ արդեն նաև եկեղեցու բարձրաստիճան հոգևորականության համար որոշակի փորձակար է։ Այսինքն կլինի ներքին բարեփոխման կրիտիկական պահանջ։ Այդ ժամանակ մենք կունենանք շատ արագ զարգացումներ եւ այն բարձրաստիճան հոգևորականները, որոնք միացել են այսօր եկեղեցու բարենորոգման հանրային պահանջին, դրանց թիվը կշատանա։ Եթե չի շատանա եւ ասենք կաթողիկոսը եւ եկեղեցուան երարխները, որոնք եկեղեցու այս ընթացիկ գծի ջատագովներն են եւ նախաձեռնողներն են, ապա մենք ունենանք եկեղեցու աննախադեպ ճգնաժամ, որը իհարկե կբերի հոգևոր ճգնաժամի եւ հայ առաքելական եկեղեցու հիմքերի սասանման։ Սա նաեւ պետք է գիտակցեն այն հոգևորականները, որոնք այսօր իրենց դիրքորոշումը եկեղեցու բարենորոգման վերաբերյալ չեն հայտնել։ Եվ այս համատեքստում ես կարծում եմ, որ նաև այն հոգևոր բարձրաստիճան հոգևորականները, որ այսօր իրենց դիրքորոշումը հայտնել են, նաև իրենց հեղինակությունը պետք է գործադրեն հենց այդ օրակարգը եկեղեցու, այսպես ասենք, սպասավորների շարքերին հասցնելու համար։ Այսինքն այստեղ ավելի շատ գործ ունի հենց այստեղ է, որ եկեղեցու անկախությունը որպես կառույց պետք է դրսևորվի։ Ի վերջո ինչպես տարբեր ոլորտներում, մենք նաև խոսում ենք, չէ, այն մասին, որ այո, օրինակ դատական իշխանությունը կամ իրավապահ մարմինները անկախ են օրինակ պետական իշխանությունից, բայց արդյոք իրենք անկախ են ոչ պետական որոշակի շրջանակներից։ Հիմա նույնն է եկեղեցու պարագայում, հետո մենք ջատագովում ենք եկեղեցու անկախությունը պետությունից իմ նշած սահմանաչափով։ Իսկ արդյոք նաև եկեղեցին չպետք է լինի անկախ այլ շրջանակներից, ոչ ֆորմալ նաև երբեմն նույնիսկ քաղաքական ուժ էլ չեն, հայտնի ազդեցության
ներքին եւ արտաքին շրջանակները, այստեղ շատ լուրջ խնդիրներ կան այս հարցում եւ դրա համար դե եկեղեցու լայն շրջանակներ սպասավորների այդ գիտակցությունը չունեն, ցավոք պետք է նշեմ, որ մենք անգամ որոշակի փոփոխությունների գալու պարագայում գլոբալ փոփոխությունների չենք հանգի, կադրային անձնային փոփոխություններ, այսինքն սա պետք է լինի իրավամբ գլոբալ օրակարգ, երբ օրինակ վարչապետը նաև ակնարկում է, որ ըստ էության այսօր այս հանրային օրակարգին միանալ ամենևին ինդուլգենցիա չի կարող լինել, անգամ այդ միացած հոգևորականների պարագայում, եթե իրենք կապացուցվի, որ ունեն բարևարկության խնդիրներ, այսա պետք է սա նաև փորձակար է արդյոք մենք կունենանք եկեղեցու ներսում զուտ սուբյեկտիվ նկրտումներով ինչ-որ խմորումներ, թե իրավամբ կլինի մի շրջանակ հոգևոր բարձրաստիճան հոգևորականների, որ կդնի իրոք եկեղեցու ռեֆորմացիայի հարցը, իհարկե ոչ պառակտման իմաստով, այլ իրոք բարենորոգման իմաստով, այո։ Պարոն Խալաթյան, մեկ այլ թեմա շոշափենք, գիտեք, որ նախորդ շաբաթ հրապարակվեցին Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման բանակցային գործընթացին առնչվող մի շարք փաստաթղթեր, սկսած ՄԱԿ-ի բանաձևերից մինչև 2019 թվականի հունիսի փաստաթուղթ, որը ըստ էության 2016 թվականի պլանի ամփոփագիրն էր։ Մինչդեռ ընդդիմությունը տեղյակ եք տևական ժամանակ թմկահարում էր, թե հիշյալ պլանը 19 թվականի մի հրաշք, մի հավասարակշռված փաստաթուղթ էր, որին համաձայնելու պարագայում Հայաստանի Հանրապետությունը առնվազն կկանխեր 44-օրյա պատերազմը։ Դատելով հրապարակված փաստաթղթի բովանդակությունից, պարոն Խալաթյան, ըստ ձեզ, Լեռնային Ղարաբաղի խնդրի հայանպաստ լուծման սցենարը իրատեսական էր։ Ես նկատի ունեմ տարածքներ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի դիմաց։ Նախ ցավով պետք է նշեմ, որ Հայաստանում իրար հաջորդած 3 նախագահությունների շրջանում Արցախյան հիմնահարցը գնալով հեռացել է լուծման որևէ հավասարակշռված հեռանկարից, եւ իհարկե դա ուղեկցվել է գետնի վրա Հայաստանի թուլացում Ադրբեջանի զորեղացմամբ եւ իհարկե Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանի կողմից Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուժային ասիմետրիային նպաստելու քաղաքականությունից։ Խոսքը բազմամիլիարդանոց զենքերի վաճառքի մասին է, եւ դա ուղեկցվում էր Հայաստանում բարձրաստիճան պաշտոնյաների տարօրինակ հայտարարություններով, որ դա զուտ բիզնես է, չգիտեմ ինչ, եւ այլն, մեզ տրամադրվում են որոշակի արտոնություններով զենքեր եւ այլն եւ այլն։ Փորձը ցույց տվեց, որ խոսքը վերաբերում է օգտագործված եւ ֆունկցիոնալ եւ տեխնիկական առումով բավականին արդեն վատ վիճակում կամ հետամնաց զինատեսակների մասին, որոնց երևի լավագույն գինը դրանց անվճար լինելն է, որովհետև ըստ էության դա եւ տեխնիկապես եւ ֆունկցիոնալ առումով դրանք բավականին մեծ չափերով զիջում էին Ադրբեջանին մատակարարվող նոր եւ տեխնիկապես անհամեմատ հագեցած զինատեսակներից, որով որ Հայաստանին չէր էլ մատակարարվում, որում հայտնի էլ չէ, օրինակ Հայաստանին դա չէր մատակարարվում, որովհետև Հայաստանը պատրաստ չէր վճարել դրանց դիմաց, չէր մատակարարվում, որովհետև դա քաղաքական որոշում էր։ Դա էլ մի ուրիշ հարց է։ Այսինքն որտեղ մենք գիտենք, որ նաև զենքի վաճառքը քաղաքականություն է եւ նաև որոշակի քաղաքական հարցեր լուծվում են ինչ-ինչ զինատեսակներ, ինչ-ինչ երկրների վաճառելով, մյուսներին չվաճառելով։ Նույնը մենք տեսնում ենք օրինակ ԱՄՆ-Ուկրաինա հարաբերություններում եւ ԱՄՆ-ն իր ռազմական օգնությունը կախման մեջ է դնում Ուկրաինայի որոշակի քաղաքական զիջումներից։ Հիմա այս համատեքստում մենք պետք է նշենք, որ Հայաստանի Հանրապետությունում թերևս զինադադարից սկսած կամ նույնիսկ դրանից առաջ արդեն իսկ բոլոր բանակցային փաստաթղթերը մեկը մյուսից ավելի վատն են եղել։ Եվ մենք միշտ ընտրել ենք, խոսել ենք անգամ առաջին նախագահը միշտ ինչ է ասել, որ ոչ մի փաստաթուղթ մեր երազածը չի եղել, բայց մյուսը հաջորդը մյուսից վատն է, նախորդից վատն է եղել եւ ինչ երաշխիք որ մյուսը ավելի վատը չի լինի, ինչպես օրինակ 17 թվականին Տեր-Պետրոսյանը ՀԱԿ-ի քարոզարշավի ընթացքում նաև հանրային հեռուստատեսությանն էր իր հարցազրույցում նշել։ Հիմա այդ համատեքստում մենք պետք է հստակ ֆիքսենք, որ Արցախի անկախ կարգավիճակը որևէ տարբերակով անկախության ճանաչման, հանրակրվեի եւ այլն Ադրբեջանը գետնի վրա երբեք հակված չէր ընդունել, երբեք։ Եվ այդ փաստաթղթերը փաստացի եղել են ուղակի այդ պահին պատերազմ թույլ չտալու եւ որոշակի դիվանագիտական ճանապարհներով
խաղաղությունը կամ ստատուս քվոն ձգձգելու միջոցներ միայն։ Եվ այդ համատեքստում իհարկե օրինակ նույն 2019 թվականի փաստաթուղթը ոչինչով չի տարբերվում իր գաղափարաբանությամբ, ոչ Կազանից, ոչ մադրիդյան փաստաթղթերից, այսինքն ենթադրում է նախ եւ առաջ Ադրբեջանի եւ Արցախի միջև բուֆերային գոտու անվերապահանձնում, իսկ մնացածը արդեն այնպիսի ձևակերպումների, այնպիսի իրավաբանական հնարքների մի հորձանուտ էր, որը ընդամենը թույլ էր տալու հետաձգել Արցախի կարգավիճակի որևէ ոչ ադրբեջանանպաստ ճանաչում։ Այսինքն Ադրբեջանի կամքից էր կախված, թե երբևէ Հայաստանին կամ արցախցիներին ընդառաջ որևէ քաղաքական քայլ կաներ, թե ոչ։ Իսկ դա ինչի հետևանք էր, պարոն Խալաթյան։ Միջազգային հանրությունը խնդրի կարգավորումը տեսնում էր բացառապես Ադրբեջանի շահ։ Դա այդպես է ցույց տալիս, այդպես է ցույց տալիս հանգամանքների զարգացումները, հա, որովհետև տեսեք նույն 96 թվականին, երբ Տեր-Պետրոսյանը այո ճիշտ արեց, վետո կիրառեց Լիսաբոնյան փաստաթղթի նկատմամբ, բայց ըստ էության այստեղ շատ կարևոր է, որ վետո է կիրառվում ոչ թե որևէ ազդեցիկ քաղաքական դերակատարի պետության կողմից, օրինակ ԱՄՆ-ի, Ռուսաստանի եւ այլն, ոչ որևէ չեզոք պետության կողմից գոնե, այլ վետո է կիրառվում հենց ուղիղ շահագրգռվածություն ունեցող պետության սուբյեկտի կողմից, այսինքն նշանակում է ամբողջ միջազգային հանրությունը ընդդեմ Հայաստանի։ Այսինքն այդ վետոն, որ ասվում է, վետո կիրառվեց ընդամենը դա ուղղակի իրավաբանական փաստաթուղթ չդարձնելու համար, բայց որպես քաղաքական արդեն մշտամանա դիրքորոշում միջազգային հանրությունը հստակ քաղաքական իր դիրքորոշումը հայտնել էր եւ հետո 96 թվականին նաեւ նախագահողը ԵԱԿ-ի իր կոմունիկեն, որը իր իրավունքներ կանոնադրային, հրապարակել, այսինքն ամփոփել է ԵԱԿ նստաշրջանը եւ ամփոփել է այն քաղաքական դիրքորոշումը, որը կար, պարզապես դա չի դարձել բանաձև, որովհետեւ դրանք դեմ է եղել ով հենց կոնֆլիկտի մեջ տվյալ պարագայում որպես Արցախի անվտանգության երաշխավոր ներգրաված կողմը Հայաստանը, այսինքն 96-ից սկսած արդեն եւ 96-ն է նաեւ ազդել Տեր-Պետրոսյանի խաղաղության պլանի բովանդակության վրա ակնհայտորեն, որը նաև իրեն ըստ երևույթին արժեցավ նախագահի պաշտոն, բայց եկողները գնացին ավելի մեծ խնդիրների մեջ մցրեցին Հայաստանը։ Տեր-Պետրոսյանը արձանագրեց տվյալ պահին առկա իրավիճակը։ Իհարկե մենք կարող ենք օրինակ քննադատել Տեր-Պետրոսյանին իր պլանը չիրականացնելու եւ հրաժարական տալու մեջ, բայց պետք է նաև նշել, որ նրանից հետո եկողները Հայաստանը կատարյալ ավանջուրիզմի մեջ ներքաշեցին, հա, մենք ասենք քննարկում ենք ընդհանուր պետություն, որը ենթադրում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Նույնիսկ այդ կոնֆեդերացիա, չգիտեմ ինչ նման, հա, փաստը մնում է փաստ, որ մարդիկ ունենալու էին Ադրբեջանի դրոշով անձնագրեր։ Հաջորդը եղավ Մեղրիի փոխանակման տարբերակը։ Իդեպ QST փաստաթղթի մասին։ Իդեպ մենք պետք է նաև տարբերակենք Մեղրիի փոխանակումը QST-ից։ Սկզբից եղել էր ուղակի փոխանակման տարբերակ։ Այնտեղ բնակչության տարհանմամբ եւ այլն եւ այլն։ Հաջորդը իբրև Մեղրիի տարբերակի մի քիչ լայց վերսիան եղել է QST-ը, որը ենթադրել է այսպես կոչված սուվերեն անցում Հայաստանի տարածքով, այսինքն Մեղրիի շրջանի որոշակի մասի անվերապատրամադրում միջանցքային տրամաբանությամբ Ադրբեջանին, որի վրա Հայաստանը սուվերենություն չէր ունենալու, բայց այստեղ մի շատ կարևոր բան կա։ Այո, իբրև թե Լաչինի միջանցքը բուն Լեռնային Ղարաբաղի լղիմի տարածքի հետ միանալու էր Հայաստանին, բայց այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա, որ 6 տարածքը նախ վերադարձում էր անվերապահ, այդ թվում Քելբաջարը Ադրբեջանին, բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա։ Շուշի պետք է վերադառնային նախքան Արցախյան շարժումը եղած թվական համամասնությամբ ադրբեջանցիներից։ Մենք գիտենք, որ շուրջ 90% Շուշիի բնակչության կազմում են ադրբեջանցիները, եւ նրանց ճանաչում են նրանց իրավունքը կապվել Ադրբեջանի հետ։ Եվ տարբերակները հետևյալն էին, կամ Լաչինով, այսինքն ստացվում էր, որ այնքան էլ Լաչինը Հայաստանին չի միանում, այսինքն Լաչինը դառնում է եւ հայերի եւ ադրբեջանցիների կողմից սուվերեն օգտագործման տարածություն։ Իսկ եթե ոչ, ապա պետք է տրամադրվեր այլ սուվերեն ճանապարհ, որով որ Շուշին
պետք է միանալ Ադրբեջանին, այսինքն դառնում է 3 միջանցք։ 3 միջանցքի տրամաբանությամբ Արցախի հարցի լուծում, որի արդյունքում անկեղծ ասած արդեն ինչ որ պահի երևի ջնջվելու էր այն հասկացողությունը, թե որտեղ է Հայաստանը, որտեղ է Արցախը, դա դառնալու էր մի ամորֆ տարածք, որտեղ որ երթևեկելու էին, այսպես ասենք, ադրբեջանցիները, չգիտեմ, Սյունիքով դեպի Նախիջևան, Նախիջևանից դեպի Սյունիք, Լաչինով, Շուշիով, Լաչինով դեպի Ադրբեջան եւ այլն եւ այլն։ Այսինքն 3 միջանցքների կարգավորման պլանի մասին գործ ունենք եւ այդտեղ պլանի հետ գործ ունենք եւ այդտեղ երբ որ վարչապետը ասում է որ դա դավադրություն է, մեծ հաշվով հա, որովհետեւ ընդ որում հետաքրքիր է որ շահագրգիռ շրջանակները, ովքեր երկնել են նաև այդ փաստաթուղթը, այդ մյուս հատվածները չեն հիշատակում։ Այո, եւ акցենտը հիմնական նրանց ասելիքի այն է, որ Լեռնային Ղարաբաղը Լաչինի միջանցքով միանում է Հայաստանի, թե դրանից բացի էլ ինչեր բովանդակում հիշում։ Այսինքն օրինակ իրենց համար օքեյ է, երբ ասենք եթե այնտեղ գրած լիներ օրինակ Հրազդանը դառնում է Ադրբեջան, իրենց համար դա էլ օքեյ։ Այդտեղ իրենց համար խնդիրը Արցախի միանալն նրանց, բայց ես ասեմ, որ այդտեղ էլ այն փաստը, որ Ադրբեջանը դա չընդունեց, դա նաև ցույց է տալիս այն հանգամանքը, որ Ադրբեջանի համար սեփական պրետենզիաների ամպլիտուդը այնքան էր մեծանում, այնքան էր Ադրբեջանը հավատացած, որ կարող են գուցեև ստանալ այդ անգամ ոչ ակնհայտորեն ոչ հայանպաստ տարբերակից ավելին, որ ինքը անգամ դրանից էր հրաժարվում։ Այսինքն ինքը մտածում էր, որ այդ ամեն ինչը կարող է ստանալ, Արցախն էլ չտալ։ Այդ ամբողջ խնդիրը։ Պարոն Խալաթյան, Քիվեստի փաստաթղթին անդրադառնալով ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ ընդդիմադիր պատգամավորներից մեկը թույլ տվեք ասել մունատ եկավ վարչապետի վրա, թե ինչու չեք հրապարակում Քիվեստի փաստաթուղթը։ Վարչապետն ասաց, որ նման փաստաթուղթ Հայաստանի Հանրապետության կառավարության տիրապետության տակ չկա։ Հետաքրքիր զուգադիպությամբ արձագանքեց վարչապետի հայտարարությանը Թաթուլ Հակոբյանը հրապարակախոս լրագրող, ասելով, որ նման փաստաթուղթ իրականում կա եւ ինքը տեսել է անգամ դրա բովանդակության վերաբերյալ անի կայքում կա հրապարակում։ Այո։ Մեկ այլ պատգամավոր Հայաստան խմբակցությունից Արթուր Խաչատրյանը նկատեմ իր Facebook-յան էջում հրապարակեց Քիվեստի փաստաթղթից որոշ հատվածներ։ Ազգային ժողովի վերջին ճեպազրույցների ժամանակ, երբ որ ես հարցրի պարոն Խաչատրյանին, արդյոք իր էջում հրապարակված փաստաթղթի հատվածները Քիվեստի բանակցային փաստաթղթի օրիգինալի կոպիաներն էին, ասաց անշուշտ հո օրիգինալից թղթեր չէ հրապարակելու։ Սա չի նշանակում, պարոն Խալաթյան, որ քրեական հանցակազմի հետ գործ ունենք, որովհետև ԱԳՆ-ից փաստորեն անհետանում է փաստաթուղթ, որը խորհրդավոր հանգամանքներում հայտնվում է X քաղաքական գործչի արխիվում, ինքը դրանից հատվածներ է տպագրում, բայց փաստաթուղթը փաստորեն չկա պետական գերատեսչությունում, արդյոք չպետք է ծառայողական քննություն սկսել եւ պարզել ինչ հանգամանքներում ում կողմից է այդ փաստաթուղթը փաստորեն։ Տեսեք, երկու տարբերակ կա։ Տարբերակ մեկ, որ այդ փաստաթուղթը երբևէ չի եղել պաշտոնական, այսինքն օրինակ ԵԱԿ դեպոզիտարիայում նույնպես չկա, դրա բնօրինակը այնտեղ չէ եւ խոսքը վերաբերել է իրոք դավադրական ինչ որ գործընթացի մասին, որը գուցե նաև արժեցել է մեզ հոկտեմբերի 27, հետևաբար մենք այստեղ իրոք չենք կարող, ճիշտ է միարժեքորեն, որ կա, ընդ որում ոչ միայն ճիշտ է վարչապետի ասած, այլ դուց է գալիս, որ ընդհանրապես որպես ճշմարտություն պետք է ընդունել, որ երբեք Հայաստանի կառավարության ԱԳՆ-ի տիրապետության ներքո որպես ավարտուն փաստաթուղթ դա չի եղել, դա մի տարբերակն է, որ այդ փաստաթուղթը չի եղել։ Երկրորդ տարբերակը այն է, որ այդ փաստաթուղթը եղել է, հետո հանել են ԱԳՆ-ից։ Դա արդեն խնդիր է, որովհետև ենթադրաբար դա եղել է գաղտնագրված ԱԳՆ-ի կողմից եւ դա եղել է առնվազն ծառայողական օգտագործման համար նախատեսված փաստաթուղթ, որի չսանկցավորված դուրս բերումը ԱԳՆ-ից
համապատասխան վարչական ընթացակարգերի բացակայությամբ, որոնք երբևէ կարող էին լինել, այո, այդտեղ մենք կարող ենք անգամ հանցագործության հետ գործ ունենալ եւ ծառայական քննությունը այստեղ ես համարում եմ անհրաժեշտություն։ Եվ հատկապես կարծում եմ այն քաղաքական գործիչը падգամավորը, ով հրապարակել է դրա ուրեմն պատճենից հատվածներ, պետք է առնվազն որպես վկա հարցաքննվի, թե որտեղից իրեն այդ փաստաթուղթ են, որում խոսքը ինչպես ես հասկացա ձեր ասածից, այն մասին է, որ դա պաշտոնական փաստաթուղթ է եղել, որովհետև եթե դա օրինակ նա վերցրել է, մենք էլ որպես հետազոտողներ, օրինակ նույն անի հետազոտական կենտրոնի կայքից օգտվել ենք այդ թվում քիվեստի հետ կապված մեր վերլուծությունները անելիս։ Եթե խոսքը վերաբերում է նման, ասենք, այսպես ասենք, ոչ օֆիցիալ պատրաստված փաստաթղթի, այլ ինչ որ քաղաքական բնույթի, ասենք, ինչ-որ տեղեկանքի, որը կարող է օրինակի համար կազմած լինել նաև երկրորդ նախագահի շրջապատիկով, դա այլ հարց է, բայց եթե դա խոսքը վերաբերում է պաշտոնական աշխատանքային փաստաթղթին, ընդ որում դա կարելի է շատ հեշտությամբ նաև ճշտել ԵԱԿ դեպոզիտարիային հարցում անելուց կամ նաև մեր ներկայացուցիչը ԵԱԿ-ում կարող է այդտեղից մի հատ հետաքրքրվել։ Եթե չկա նաև ԵԱԿ-ի դեպոզիտարիա, ուրեմն չի եղել օֆիցիալ աշխատանքային փաստաթուղթ, ուրեմն նշանակում է իրոք մենք այդտեղ լրջագույն դավադրության հետ գործ ունենք, որտեղ քիվեստյան բանակցությունները բոլոր դեպքերում տարվել են, այլև բարձրագույն մակարդակով են տարվել։ Այսինքն ասել, որ նման փաստաթուղթ չկա, չի կարող նման բան լինել, բայց այդ դա արդյոք եղել է հրապարակային փաստաթուղթ, որը կարելի էր նաև այսօր դարձնել քննարկման առարկա որպես ֆորմալ բանակցությունների հիմք, այստեղ նաև խնդիրը թե ինչ էր կատարվում եւ ինչ էր բերվում Հայաստանի գլխին կամ ինչ էր խմորվում։ Պարոն Խալաթյան, խոսենք նաև 2026 թվականի խորհրդարանական ընտրություններից, գիտեք, որ արդեն քաղաքական դաշտում ակտիվություն է, ավելին, ինչպես խոստանում է ռուսաստանցի օլիգարխ Սամվել Կարապետյանի թիմը, առաջիկայում նոր քաղաքական ուժի մոտքի ականատեսը կլինենք, ենթադրում եմ, որ կուսակցությունը կանվանվի մեր ձևով։ Այսօր ընդդիմադիր դաշտում արկա ստատուս քվոն հաշվի առնելով, պարոն Խալաթյան, որ քաղաքական ուժերը տեղ կգտնեն ապագա խորհրդարանում եւ առհասարակ գալիք ընտրությունները ինչ լեյտմոտիվի ներքո պետք է տեղի ունենան ըստ ձեզ, խաղաղության թե Արցախը հետ բերելու, արցախցիների Արցախ վերադառնալու, որն է լինելու ըստ ձեզ լեյտմոտիվը, որը կհամախմբի ժողովրդին քաղաքական ուժն է հավակնում։ Ցավոք սրտի մենք քաղաքական դաշտում գաղափարական կոնսոլիդացիա չենք տեսնում, քաղաքական ուժերի գաղափարական ուրեմն ինչ որ այսպես կանխատեսելի, հասկանալի, ապրված եւ լեգիտիմ օրակարգ ընդդիմադիր քաղաքական ուժերի մեծամասնությունում չենք տեսնում, այն գիտակից փոքրամասնությունը, որը որ կա, ցավոք սրտի ունի ռեսուրսների խնդիր եւ այդտեղ էլ հիշում եմ ԱՄՆ-ում իմ վերապատրաստման ժամանակ եւ դասախոսներից մեկը անգամ ԱՄՆ-ում ասում էր all system is about money, այսինքն բոլոր պարագաներում առանց ֆինանսական ռեսուրսների նույնիսկ ամենա առաքինի գաղափարները չեն կարող դառնալ քաղաքական օրակարգի տիրապետող հատված, որովհետև դրա համար պետք են ռեսուրսներ։ Այդ հատվածը ունի խնդիր ռեսուրսների մոբիլիզացիայի, իսկ ովքեր ունեն, որ ընդդիմադիր ուժերն էլ ունեն ռեսուրսների մոբիլիզացիա, խնդիր ունեն գաղափարական դաշտում, այսինքն չունեն գաղափարական պրոդուկտ իրավամբ լեգիտիմ հանրությանը առաջարկելու։ Պատերազմ թե խաղաղություն այդ դիսկուրսն էլ է արհեստական, որտեղ ակնհայտ է, որ խաղաղությունը որպես եւ քաղաքական կատեգորիա եւ անվտանգային կատեգորիա ինքը ուրեմն այլընտրանք չունի, ով որ տարփողում է պատերազմ, ուրեմն կամ խառնակի չէ կամ ուղակի չի հասկանում ոչ քաղաքականությունից, ոչ հարակից գիտություններից եւ այլն։ Հետևաբար այստեղ ավելի շատ խնդիրը նրանում է, թե մենք կունենանք արդյոք երբևէ քաղաքական դիսկուրս, որը կծավալվի ոչ թե պատերազմ թե խաղաղություն այդ կեղծ այլընտրանքի երկընտրանքի միջև, այլ օրինակ կլինի խոսակցություն հետեւյալ հարցի շուրջ։ Խաղաղությունից հետո Հայաստանի զարգացման գործիքակազմը, ուղղությունները, նախընտրությունները, միջոցները, ներքին անվտանգության բազմապատկման ուղղությամբ ինչ գործողություններ պետք է կատարել, իսկ գուցե գործող իշխանության վարած քաղաքականությանը կլինեն այլընտրանքներ, բայց որոնք որ կունենան այսպես հովանոցի պես մի շարք հարցեր, որոնք որ այլևս չեն լինի ընդհանրապես քաղաքական քննարկման առարկա։ Հայաստանի ինքնիշխանության
զիջում, պատերազմ, որպես չգիտեմ, ազգային ինքնության պահպան, որոշներին լսելիս ինձ մոտ տպավորություն է, որ իրենք թաքնված ակնարկում են, որ պատերազմական վիճակում գտնվելը այլևս հայի ինքնության անբաժան մասն է, այսինքն անգամ այսպիսի, այսպես ասենք, բան կա, էլի, տարօրինակ մտքի գոհարներ են երկնում։ Այսինքն ցավոք սրտի դա չի լինի այս ընտրություններին, որովհետև չլուծվեց քաղաքական դաշտի, այսպես ասենք, ժողովրդավարացման հարցը, հա, մենք այսօր ունենք ժողովրդավարության հակոտնյա քաղաքական ուժեր, որոնք ժողովրդավարական ընթացակարգով ցանկանում են գալ իշխանության։ Այդ հարցը մեզանում չի լուծվել։ Նաև ապօրինի գույքի բռնագանձման հարցը մեծ հաշվով չի լուծվել, եւ հետեւաբար մենք ունենք նաև սեփական գույքը պահպանելու նպատակով քաղաքականության մեջ մտնող շրջանակներ եւ քաղաքականությունը իրենց գույքի պահպանման երաշխիք տեսնող շրջանակներ։ Եվ այդ համատեքստում այո, ես ցավով պետք է նշեմ, բայց կլինեն նաև ուժեր ժողովրդի կողմից նաև քվեստացած, որոնք հաշ չեն լինի ոչ հեղափոխության, ոչ ժողովրդավարության հետ, բայց ներկայացված կլինեն խորհրդարանում։ Իհարկե կուզեմ, որպեսզի այն ասած ավելի նվազը ռեսուրսներ ունեցող, բայց գաղափարապես կուռ ընդդիմադիր շրջանակները որոշակի ներկայացվածություն բոլոր դեպքերում խորհրդարանում ունենան։ Իսկ իշխանության համար սա թերևս արդեն ինձ թվում է շատերն էին ասում, որ նաև իշխանությունը, որ իր համար կոմֆորտ է նման ընդդիմություն ունենալը, բայց ինձ թվում է այն ամենը ինչ կատարում է եւ եկեղեցու շուրջ եւ այդ ընդդիմադիր շրջանակների ըստ էության հետ աֆիլացված անձանցից որոշներ այսօր անգամ դատարանում են ահաբեկչության եւ այլ նման հանցագործությունների մեղադրանքով երևի արդեն իշխանությունն էլ է հասկացել, որ այդ ընդդիմությունը իր համար հաստատ կոմֆորտ չէ, հանրային լեգիտիմության պակասը իրենք լրացնում են հակահասարակական դրսևորումներով, որոնք նաև պետականության համար են վտանգ ստեղծում։ Եվ նման ընդդիմության հետ հաշտ ապրելը զուտ, որովհետև դու կարող ես ննջել դափնիների վրա, ինձ թվում է արդեն իշխանությունն էլ է հասկացել, որ դա հաստատ այլևս կոմֆորտ չէ, որտեղ այդ մարդիկ հենց այնպես չէ, որ ասում եմ, նաև շատերը ժողովրդավարությանը հակոտնյա նաև վարքաբանություն եւ գիտակցություն ունեն։ Պարոն Խալաթյան, մինչ վարչապետը իր ելույթներում ազդարարում է, որ ձեր հիշատակած քաղաքական ուժերը 2026 թվականի ընտրություններով պետք է մերժվեն եւ տեղ չունենան խորհրդարանում, գործող խորհրդարանի դիմադիր խմբակցություններից մեկի փաստացի ղեկավարը նախագահ Ռոբերտ Քոչարյանը օրերս հայտարարել է, թե Նիկոլ Փաշինյանը թոք է Հայաստանի վզին, որից պետք է ազատվել։ Անշուշտ գործածել է պարոն Փաշինյանի խոսույթը եւ այն ձևակերպելով այսպիսի միտքի արտահայտել։ Ինչ է կարծում Հայաստանի քաղաքացիները 26 թվականի ընտրությունների ժամանակ կազատվեն Ռոբերտ Քոչարյան թոքից, թե նրան կհաջողվի էլի խորհրդարանական։ Եթե պետությունը ոչ թե քաղաքական ուժը, ոչ թե քաղաքացիական պայմանագիր, այլ պետությունը տվյալ դեպքում հանձինս իրավապահ եւ դատական համակարգի իրավական հանգուցալուծություն չտան որոշակի հայտնի դատավարությունների, ապա մենք կունենանք Գյումրիի սցենարի որոշակի կրկնություն, իհարկե Քավլիցի ոչ հաղթանակի տեսքով այդ շրջանակների, բայց խորհրդարանում նրանք ներկայացված կլինեն, որովհետև այնինչ մենք խոսում ենք, տեսեք, մի հետաքրքիր բան կա, մենք իրավական խնդիրները տանում ենք քաղաքական դաշտ, այսինքն մենք ժողովրդի դատին ենք թողնում հարցեր, որոնք դատարանի խնդիրն են, այսինքն դատը պետք է տեղի ունենա ոչ թե ընտրություններում, այլ դատարանից այն դալիճում։ Հիմա եթե մենք յուրաքանչյուր հարց տանում ենք ժողովրդի դատին ենք ներկայացնում, մենք ինչ որ առումով լեգիտիմացնում ենք նաև երկու կողմերին, այսինքն մի կողմը իշխանությունն է, հասկացանք, մյուս կողմին էլ ենք լեգիտիմացնում, որովհետև ստացվում է, որ այդ հարցերի լուծումը ժողովրդի, այսինքն եթե ժողովուրդը ուզեց, ուրեմն այդ անձինք լեգիտիմ քաղաքականության սուբյեկտներ են։ Այնինչ պետության խնդիրն է, ուրեմն հանցագործությունների համար պատիժ եւ պատասխանատվության այլ միջոցներ սահմանելով նաև քաղաքական դաշտը զտել հանցավոր շրջանակներից, որտեղ հանցագործները հարգելով բոլորի անմեղության կանխավարկածը զուտ որպես այսպես մետաֆորիկ
ձևակերպում հանցագործները չեն կարող լինել քաղաքականության սուբյեկտ։ Այնինչ էլ մենք ասում ենք, որ ժողովուրդն է որոշելու, ազատվելու են այդ ուժերը Քոչարյանը եւ այլն լինելու են խորհրդանում, թե ոչ մենք լեգիտիմացնում ենք նրանց խորհրդարանական հավակնությունները։ Այսինքն իսկ իրականում ժողովուրդը չէ որ պետք է դա որոշի։ Ինչպես օրինակ տեղի ունեցավ Մոլդովայում, ինչպես տեղի ունեցավ Ռումինիայում, երբ օրինակ սահմանադրական դատարանը դադարեցրեց մի տեխնացուի ուժը կորցրած ճանաչեց այդ տեխնացուի ուրեմն գրանցումը, որովհետև նա ըստ էության հաստատվեց, որ ֆինանսավորվում է տվյալ պարագայում Ռուսաստանի կողմից։ Հիմա կարող էին չէ իրենք էլ ասել դե թող ժողովուրդը որոշի, կարող ժողովուրդը ուզում է ենթադրենք, որպեսզի այդ տեխնացուն ընտրվի եւ օրինակ վարի այլ պետության շահերին համարժեք քաղաքականություն։ Դրա մի տարբերակը մեզանում օգտագործող այդ միջոցն է, այսինքն ժողովրդավարություն առանց սահմանների, բայց իրականում ժողովրդավարությունը ունի սահմաններ։ Իսկ սահմանները տեղավորվում են իրավական պետության հասկացության շրջանակներում, չեն կարող հանցագործություն կատարած անձինք լինել քաղաքականության սուբյեկտներ եւ չի կարելի ժողովրդի դատին թողնել մի բան, որը դատավորների մի քիչ տավտոլոգիա է ստացվում, բայց դատավորների դատի խնդիրն է, էլի ոչ թե ժողովրդի։ Իսկ եթե այդ հարցերը չեն լուծվում, այո, իրենք կգտնվեն շրջանակներ, հա։ Եթե Քրիստոսին դատելու եւ խաչելու եւ Բարաբային ազատելու կողմնակիցներ եղան ուրեմն Իսրայելում հին ժամանակներում կլինեն նաև մարդիկ, որոնք ուզեն, որ Բարաբաները լինեն խորհրդարանում, այսինքն այնպես չէ, որ ժողովրդի մեջ չկան հակասոցիալական էլեմենտներ, որոնք հարում են, սատարում են, պաշտպանում են նաև ոչ իրավաչափ վարկ դրսևորողներին։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, պարոն Խալաթյան։ Հարգելի հետևորդներ, հիշեցնենք, որ Civic AM-ի տաղավարում այսօր զրուցում էինք իրավաբանական գիտությունների թեկնածու Արտաշես Խալաթյանի հետ։ Ցտեսություն։